Վերգետնյա 15 սեփականատեր հերարցակող միավորվել են, ոլորտում խնդիրները շատ են, փորձելու են լուծումներ գտնել։ Վերգետնյա հերարցակողների ասոցիացիան լրատվամիջոցների արմիության նման մի բան է, նախագահությունը ամեն տարի փոփոխվելու է։ Հիմնական ուղղությունը, որ մենք զբաղվելու ենք, դա մեր իրավունքների պաշտպանության հարցերն են և նաև միջազգային ասպարեզում հայկական արտադրողի լրատվամիջոցների, մեր հեռուստաընկերությունների և ռադիոընկերությունների միջազգային հեղինակային իրավունքների պաշտպանությունը։ Մեդիա համայնքը մտահոգված է հեռուստատեսության և ռադիոյի մասին նոր օրենքը մշակելիս իրենց հետ հավուր պատշաճի չեն քննարկել։ Կարծում են նորը հնի copy-paste-ն է։ Այդ դեպքում ինչու օրենք փոխել։ Ամբողջությամբ կրկնում են այժմյա գործող օրենքը, որը հնացած է, որը արդեն իսկ երևի թե, չգիտեմ, ամբողջությամբ, բայց մեծ մասով չի համապատասխանում այսևա 21-րդ դարին եւ մեր խնդիրներին, որոնք մենք ունենք։ Նոր օրենքը ինչ խնդիր է լուծում, հերարցակողները դեռևս չեն հասկանում։ Ասում են, գուցե եթե խորն ուսումնասիրեն, մի լավ բան գտնեն, սակայն իրենց ձայնը տեսակետը անտեսել են։ Այս համայնքը մտահոգված է, որ օրենքը մշակելիս իրենց խնդիրները հաշվի չեն առել։ Հետևաբար ավելի նպատակահարմար կլիներ, որպեսզի այս օրենքը բավականին լուրջ ուսումնասիրվեր, ինչպես նաև բացի, հա, օրենքը կարդալուց նաև հայեցակարգային խնդիրները նախ օրենսդրական նախաձեռնություն իրականացնողների կողմից